ABC-ի հետ կապված, ABC Armenian Business Club, բայց իրականում Pan-Armenian Business Union, համահայկական բիզնես միության մասին է խոսքը, որը ստեղծվել ու զարգանում է առաջին անգամ, երբևիցե նման կառույց չի եղել, նման միություն չի եղել, սա իրենից ներկայացնում է համահայկական բիզնես միություն, որին անդամակցել կարող են Հայաստանի Հանրապետությունում գործող ռեզիդենտ եւ ոչ ռեզիդենտ կազմակերպությունները, ինչպես նաեւ մեր աշխարհասփյուր հայերի կողմից ստեղծված խոշոր ընկերությունները եւ կորպորացիաները ամբողջ աշխարհով մեկ։ Սա իրականում կառույց է այս մասին։ Նման բան ունեն հրեաները, նման բան ցանկանում ենք ունենալ նաեւ մենք, ու մեզ ոչինչ չպետք խանգարի այդ ճանապարհին։ ABC անդամ լինելը դա որևիցե կապ չունի անդամավճար, մուտքավճար, որևիցե ձևով այլ վճար նման դրսևորումների հետ։ Որևէ փողային դրսևորում ABC շրջանակներում չի կարող լինել։ ABC-ն ունի շատ ավելի վեհ առաքելություն, ABC-ն դա միություն է միասնականության, կամեցողության, ըստ այդմ նաև ուղեկցվող հաղթանակների մասին։ Այսօր կան բազմաթիվ ակումբներ, շատ ու շատ, որոնց ես չեմ կարողանում իդենտիֆիկացնել նույնիսկ, որտեղ գումարի դիմաց կարող են ընկերությունները գտնել իրենց ուրույն տեղը, անդամավճարի եւ այլն ստանալ տարբեր ստատուսներ։ ABC-ն նման դրսևորումներ չունի, ի գիտություն բոլորի ասում եմ, արտոնյալ, սպეციფიկ, գլամուր, էլիտար անդամներ ABC-ում չկան, այդ մասին եւս նախկին եթերներում հասցրել եմ խոսեմ, բայց կա հիմնական դրսևորումը, որ ABC-ի անդամները պետք է ստանան աջակցություն մյուս անդամների կողմից անվերապահորեն։ Եթե ABC-ի անդամը ունի խնդիր այլ ընկերության հետ, մենք բոլոր լծակներով, մեր բոլոր հնարավորություններով կանգնելու ենք ABC անդամի կողքին, անկախ նրանից այդ խնդիրը ֆինանսահաշվային է, իրավական բնույթի է, տվյալ վաճառքի գոտում ամրապնդվելու հարց կա, որևէ չալաղաչ պայմանագիր ստանալու նպատակ կա, աշխարհի այլ պետությունում կամ այլ պետության ռեզիդենտ ընկերության հետ անհատական կամ համակարգային բնույթի խնդիր կա։ Բոլոր հարցերում մենք պետք է կանգնենք ABC անդամի կողքին, մեր միակ ձգտումը լինելու է նրա հաղթանակը տվյալ հարցի հետ կապված։ Դա գուցե հնչի սուբյեկտիվ, գուցե հնչի կողմնակալ, բայց այո, ABC-ն միությունը հենց այդպիսի հաղթանակների մասին։ Մի քանի նման հաղթանակներ բավարար են, որպեսզի բոլորը թե Հայաստանի ներսում, թե ամբողջ աշխարհում գիտակցեն ABC-ի զորությունը եւ իրենք եւս համ հարգեն մեր կառույցը, համ շատերը ինքները ցանկանան միանալ մեզ։ Սակայն ABC-ում միանալու կամ անդամակցելու համար խոշոր ընկերություն լինել կամ հարուստ գործարար լինել, դրանք բավարար պայմաններ չեն, որովհետև նույն տրամաբանությամբ մյուս անդամները կարող են օգտվել վետոյի իրենց իրավունքից եւ տվյալ ընկերությունը այդպես էլ չդառնա ABC-ի անդամ։ Սա այն դեպքը չի, որ սուբյեկտներին մենք տարանջատելու ենք ըստ իրենց ֆինանսական կամ տնտեսական հնարավորությունների։ Իսկ ամենամեծ առաքելությունը կայանում է նրանում, որ ABC-ի հաջողությունը բերելու է առանձին բոլոր անդամ ընկերությունների հաջողությանը կամ առաջխաղացմանը, ինչպես նաև տեղի ունենալու ճիշտ հակառակը։ Առանձին ընկերությունների հաջողությունը ABC-ի անդամ հանդիսացող բերելու է թե կառույցի հզորության ավելացմանը, թե ընդհանուր մեր Հայաստանի Հանրապետության մակրոտնտեսական հաջողությանը։ Ինչու՞։ Ինչպես ընտանիքն է հանդիսանում հասարակության բջիջը, այնպես էլ յուրաքանչյուր տնտեսվարող սուբյեկտ, այսինքն տնտեսական միավորները հանդիսանում են մեր տնտեսության բջիջը։ Իսկ հզոր են այն պետությունները, ովքեր ունեն հզոր տնտեսություն։
Հետևաբար ստեղծել մեկ միասնական բիզնես համայնք, որը արժեքային միասնականության դրսևորմամբ կլինի ոչ թե անդամավճարի կամ էպիզոդիկ միմյանց խաբելու մի բան հաջողացնելու կոնցեպտի շուրջ, դա մենք չունենք, բայց արդեն իսկ կարող ենք արձանագրել, որ գործընթացը սկսված է։ Բոլոր այն ընկերությունները, ովքեր Digital Business Book of Armenia-ում ընդգրկված են լինելու եւ ABC 1111.am կայքում ունենալու են իրենց էջերը, բնականաբար իրենց առանց որևէ բանի առաջարկվում է դառնալ ABC պատվավոր անդամ եւս։ ABC անդամ լինելը դա այլ ընկերությունների, այլ կառույցների կողմից արդեն իսկ հավատի եւ վստահության դրսևորում կարող է համարվել, դա նշանակում է, որ տվյալ ընկերությունը ստուգված է, տվյալ ընկերությունը վստահելի է, ինչպես նաև նշանակում է, որ տվյալ ընկերության հանդեպ ֆիդբեքերը ունեն դրական սալդո, այսինքն ինչ է նշանակում դա, որ ավելի շատ դրական արձագանքներ կան թե հաճախորդների, թե կոնտրագետների կողմից, քան բացասական։ Ու ամեն ընկերություն չի, որ կարող է ընդգրկվել Digital Business Book of Armenia-ում, ըստ այդմ նաև հանդիսանալ ABC անդամ։ Սա միանգամայն տրամաբանական է եւ նորմալ, եւ մենք շատ մանրակրկիտ ու հետեւողական ենք այդ հարցում, որովհետեւ մենք ինքներս հանդիսանալով ABC անդամ ցանկանում ենք, որպեսզի այն լինի հզոր, որովհետեւ այդ կապերն ու ազդեցությունը հետագայում նյութական հաջողությունների վերածելը կարծում եմ բավականին հեշտ է եւ հասկանալի։ Այսօր աշխարհը միանգամայն այլ բանի մասին է, մենք ապրում ենք բավականին արագ աշխարհում, ագրեսիվ եւ սուր կապիտալիզմի դրսևորումներով։ Իսկ ինչումն է կայանալու ABC-ի հիմնական գործունեության վեկտորները եւ ինչ նպատակներ ենք հետապնդում։ ABC անդամներով նախկին եթերներից մեկում էլ եմ նշել, որ մենք կունենանք հանդիպումներ գոնե ամսական մեկ անգամ, նախորդ կծանոթվեն բոլոր մասնակից ընկերությունները, ովքեր կկարողանան կմասնակցեն։ Մեկ անգամ գոնե պարտադիր ենք համարում ամսական, կարող է լինել ամիսներ նույնիսկ 2, կհանդիպենք իրական, կհանդիպենք օֆլայն տարբեր առիթների կամ իվենտների շրջանակներում։ Իսկ մեծ հաշվով ABC-ն ունի 3 հիմնական նպատակային ուղղություն։ Առաջինը դա գիտելիք ստանալ եւ փորձի փոխանակում։ Տեսեք, այսօր ամբողջ ինտերնետը հեղեղված է հին ժուլիկներով եւ անիմաստ աշխուժակներով, բոլորը ինչ որ մենեջմենտ ու մարքեթինգ են ցանկանում դասավանդել, իրանց լեզվով ասեմ մարքեթինգ, սակայն ABC-ում նման անձինք, նման սուբյեկտները չեն կարողանալու ներթափանցել, որովհետև մեր համար չափազանց կարևոր է, որպեսզի ABC-ի անդամ ընկերությունների սեփականատերեր կամ top մենեջեր հանդիսացող գործարարները անիմաստ գումարներ չվատնեն, նաև իրենց ժամանակը չվատնեն, ստանալու այնպիսի տեսական երբեմն նաև սխալ ինֆորմացիա, որը իրենց ոչինչ չի տալու։ Եթե մենք ցանկանանք որևէ գիտնականի լսել, ապա կհրավիրենք իրեն եւ անդամ ընկերությունները կվճարեն այդ ամենի իրական արժեքը։ Եթե ինչ-որ Ռուսաստանից գիտնական պետք է գա այդ օրը տրեյնինգ անցկացնի, այսպես ասած, եւ դրա իրական արժեքը 52,000 դրամ է, ապա դուք պետք է վճարեք 52,000 դրամ եւ ոչ թե ինչ-որ մեկ ուրիշ սուբյեկտի կազմակերպածի շրջանակներում գնաք եւ վճարեք 150,000 դրամ, ինչպես նաեւ եւս 20,000 դրամ ավել, եթե բրեյքի ժամանակ ամերիկանոյից բացի ձեզ օրինակ հյուրասիրեն հավով սենդվիչ։ Շատ կարևոր ենք համարում իրական փորձի փոխանակումը կայացած եւ հաջողակ գործարարների հետ, որոնց պետք է պարբերաբար հրավիրենք մեր հավաքույթներին եւ միջոցառումներին, ակադեմիական գիտելիքները տնտեսագիտության, ես լինելով ոլորտի մարդ հասկանում եմ, որ ընդհանուր զարգացվածության առումով թեպետ կարևոր են, սակայն ներկա տնտեսական իրողությունների եւ տեմպի պայմաններում
միշտ չի, որ դրանք աշխատում են այնպես, ինչպես որ գրված է, այսպես ասած, դասագրքերում, շատ դեպքերում ճիշտ հակառակ միտումները կան։ Մյուս կարևոր նպատակային ուղղությունը դա ներդրումային միջավայր ձևավորելը ABC-ի ներսում եւ crowdfunding-ի մշակույթ ներդնելն է, որպեսզի ABC անդամը հնարավորություն ստանա ներկայացնելու իր բիզնես պլանը մյուս անդամ ընկերություններին, եթե ֆինանսական միջոցների ներգրավման անհրաժեշտություն ունի, ապա ուղիղ ներդրումների միջոցով ստանա այն, ինչը որ բերելու է իրեն մասշտաբավորման եւ նորանոր հաջողությունների։ Դա նորմալ է եւ այդ մշակույթի ձևավորումը եւ ընդհանրապես արժեթղթերի շուկայի կայացումը Հայաստանի Հանրապետությունում կբերի ավելի լավ նախադրյալների, տնտեսվարող սուբյեկտների հաջողության համար եւ միևնույն ժամանակ կնվազեցնի նրանց կախվածությունը բանկերից, իսկ այսօր հայաստանյան բանկերը առավել քան սինխրոն չեն աշխատում տնտեսության իրական հատվածի հետ, դա երկար թեմա է, կանդրադառնամ մեկ այլ առիթով։ Երրորդ նպատակային ուղղությունը ABC-ի դա եւս չափազանց կարևոր է, դա խնդիրների լուծումն է։ Խնդիրներ ունենում են գրեթե բոլոր ընկերությունները, խնդիրները կարող ենք տարանջատել երկու տիպի՝ անհատական խնդիրներ եւ համակարգային խնդիրներ։ Անհատական խնդիրների դեպքում, ինչպես արդեն նշեցի, մենք բոլորս կանգնելու ենք տվյալ մեր գործընկերոջ կողքին, ինչ վերաբերում է համակարգային խնդիրներին, դրանք կարող են լինել օրենսդրական, իրավական եւ այլ ճկուն կարգավորումների անհրաժեշտությամբ պայմանավորված։ Նման դեպքերում եւս մենք ամբողջ համայնքով հանդես են գալու առաջարկներով, ելույթներով, նաեւ օրենսդրական նախաձեռնություններով, որոնք կուղենք ազգային ժողովի եւ կառավարության մեր ընկերներին եւ կխնդրենք այդ հարցերի լուծմանը հնարավորինս արդյունավետ եւ արագ ընթացք տալ։ Մի խոսքով ABC-ն դա առավել քան լուրջ կառույց է, դա լուրջ բիզնես միություն է, այն էլ համահայկական, ինտենսիվ բանակցություն ենք վարում խոշոր միջազգային բիզնես կառույցների, այդ թվում դիվանագիտական բնույթի, մոտ ժամանակներս մեծ հավանականությամբ կկնքվի համագործակցության հուշագրեր այն մասին, որ իրենք ամեն հնարավոր գործիքակազմով պատրաստ են աջակցել ABC-ի անդամներին, որը շատ կարևոր է։ Ու վերջում, ինչն է մեր մոտիվացիան կամ իմ շահը։ Ես ինքս հանդիսանալու եմ այդ միության անդամ, որքան հզոր լինի այդ միությունը, կշահեմ նաև ես, ավելի հզոր կապերով, ավելի մեծ ազդեցությամբ, որը այլ հաջողությունների վերածելը չեմ կարծում, թե մեծ խնդիր է, եթե դուք ունեք գոնե միջին տնտեսագիտական եւ բիզնեսի վարման գիտելիքներ։ Շնորհակալ եմ բոլորիցդ։